Ադրբեջանը սպառնում է տարածաշրջանի անվտանգությունը, հայտարարել է Կոռյուն Նաապետյանը մասնակիցների ուշադրությունը հրավիրելով այն հանգամանքի վրա, որ վերջին 7 տարում Ադրբեջանի ռազմական բյուջեն ավելացել է 20 անգամ։ Այս հարցում մեր պատվիրակությունը պահանջել է ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեյաժողովի ճոշտ արձագանքը։ Թևան Պողոսյանն ընդգծել է, որ Ադրբեջանն է ցրել Ղարաբաղյան հակամարտությունը, և խորհրդային միությանพลուսման նախորեին իր տարածքում մնացած մեծ քանակի զենք-զինամթերքով սպառնաց Ադրբեջանական պատվիրակության ղեկավար Զիաֆեդ Ասքերովը մերոնց մեղադրել է Սադրան քարարելու մեջ եւ ընդգծել որ հայկական կողմն ուզում է վարկաբեկել Ադրբեջանը ՆԱՏՕ-ի խորհդարանական վեճյողում։ Ասքերովը կրկին հիշել է հին երկը, այսպես կոչված 20% օկուպացված տարածքի մասին, ու սրանով արդարացրել իրենց ռազմական բյուջեի 20%-ի աճը։ Այնուհետև ադրբեջանցիներն անցել են թույլերի զենքին, անձնական վիրավորանքին։ Մասնավորապես Թևան Պողոշյանի Սումգայիցյան ջաթերի մասին հայտարությաննի պատասխան Զիաֆեդ Ասկերովը սпарնալիկները հնչեցրել Պողոշյանի հոր հասցեին։ Ասկերովը հայտարարել է, թե Ադրբեջանի զինվորական դատախազությունը հետաքննություն է սկսել Լեռնային Ղարաբաղում Թևան Պողոշյանի հոր գործունեության դակված և իբր շատ շուտով ինտերպոլը կգտնի եւ կպատժի նրան։ Հայ պատգամավորը հայտարել է։ Հպարտ եմ այն ամենով, ինչ հայրս արել է։ Նա ինքն ծովոր էր, սիրելim երկիրը։ Իդեպ թեվան պողոշյանի հայրը Ժիրայր պողոշյանն է, որը 1998-99 թվականներին եղել է ԼՂՀ վարչապետը, իսկ 92-ին փոխվարչապետի պաշտոնակատար։ Թևան Պողոշյանի եւ Զիաֆեդ Ասկերովի բանավեճին Twitter-ի իր միկրոբլոգում անդրադարձել է քաղաքագետ Ռիչարդ Կիրակոսյանը։ ՆԱՏՕ-ի խորհթարանական վեյաժ ժողովի սեմինարում տեղի ունեցողը նա անվանել է ողբ